Կընտրեմ անդրադառնալ ահազանգերին, որ ստանում եք ընտրատեղամասերից, ինչ բնույթի ահազանգեր եք ստանում մինչև այս պահը։ Տեսեք, մենք ասուլիսի ընթացքում էլ նշեցինք, որ տարբեր և բազմաբնույթ են։ Սկսած դրոշմակնիկների չփակցնելուց քվեաթերթիկների վրա ունենք այո այդպիսի ահազանգեր, վերջացրած ուղորդումներով, ուղակի ուղորդումներով հատկապես արձանագրվել են զինծառայողների շարքայինից մինչև սպայակազմ հստակ ուղորդումներ, որոնք արդեն շատ լուրջ խախտումներ են, որոնք կարող են իրապես ազդել արդյունքների վրա։ Ունենք նաև հաստատված տեղեկատվություն, որ եղել են դեպքեր, երբ 6-րդ քվեաթերթիկի պատիվ ունեմ դաշնի քվեաթերթիկի փոխարեն ընտրողին տրվել է 2 հատ 9 համարի, բնական է շփոթում առաջացնելու միտք ունենալով։ Բազմաթիվ դեպքերում մեր քաղաքացիները իրապես գտնվելով ավելի պարտաճանաչ կազմակերպիչների ընտրությունների պահանջել են հետ նշումներով կամ որևէ ներկի հետքերով քվեաթերթիկները փոխարինել նորով։ Մենք 3 դրա մասին զգուշացրել էինք կենտրոնական ընտրականին, բայց ունենք բազմաթիվ դեպքեր այդպիսի, որ արձանագրված է։ Նաև կան քվեաթերթիկներ, որոնք հատուկ որևէ գծանշումներ կան, այսինքն ոչ թե տպագրական սխալմունք է վրեն, այլ հստակ ձեռքի մեխանիկական ձևով փորձել են փչացնել քվեաթերթիկները, հրապարակում ունենք նաև վնասված ոչ միայն ներքի միջոցով, այլ ֆիզիկապես կողքերից ինչ-որ վերևից վնասվածքներ քվեաթերթիկներին հասցնելու դեպքեր, այսինքն այն իմաստով, որ դրանք հնարավոր լինի անբավեր ճանաչել։ Մենք իրապա մարմինների ուշադրություն ենք հրավիրել և զգուշացրել ենք արդեն հրապարակային կերպով, որ բոլորը քրեական պատասխանատվության են ենթարկվելու, ովքեր մասնակցել են, ովքեր պարտակել են կամ ովքեր չեն արձագանքել կատարվող հանցագործություններին, իմացել են և չեն արձագանքել։ Կուզեմ մեկ բառով նաև հիշատակել 3 մեր մատնանշած ձերբակալությունների դեպքերը։ Այստեղ հստակ է քրեական օրենսգրքի 309-րդ հոդվածի նաև հատկանիշներ պաշտոնական լիազորությունների անցնելը կոնկրետ իրապամարմինների կողմից, ինչ ունենք նաև, որ ձերբակալված անձանց դեպքում նշանակվում են դատական նիստեր, այսինքն պաշտպանությունը կատարվում է փաստաբանների կողմից, սակայն քննիչները պատճառաբանում են ժամանակ չունենալ զբաղվածության պատճառ և չեն ներկայանում, չնայած մենք գիտենք, որ կոնկրետ գործով կա 7-ից 8 օրինակ քննիչներ ներգրաված քննչական խմբում, և ի տարբերություն իրապամարմինների, քննչականի, դատական համակարգը շատ դեպքերում դրսևորում է իրապես օրինակելի վարքագիծ, օրինակ դատական նիստերից մեկով 1 ժամ էր տվել այսինքն քննիչներին ներկայանալ դատական նիստին։ Շատ դեպքերում դատարանը նաև ապօրինի վերաբերման ենթարկածներին, այսինքն ձերբակալվածներին ազատ արձակելու որոշումներ է կայացրել։ Մենք ունեցել ենք դեպքեր, երբ առանց որևէ պատճառի մեր վստահված անձին բերման են ենթարկել, ինչ-որ ճշտումներ կատարելու պատրվակով, ինչ-որ ժամանակ պահել են այնտեղ, զրկել են ըստ էության, ընտրությունը վերահսկելու հնարավորությունից որոշ ժամանակով, այնուհետև բաց են թողել։ Քաշքշուկներ ունենք արձանագրված, որի մասին նույնպես հրապարակել ենք տարբեր ընտրական տեղամասերում, հենց պատգամավորների կողմից քաղաքացիական պայմանագրի գործող պատգամավորների կողմից։ Ունենք դեպքեր քաշքշուկների արդյունքում, ի՞նչ։ Ոչ, նաև այդպիսի քաշքշուկներ կան այսպես կոչված շիշբռնողի կողմից իրականացված, նաև այդ դեպքերից մեկով փոխանակ կարգի հրավիրվի պատգամավոր և սադրիչ ըստ էության մեր վստահված անձին բերման են ենթարկել ոստիկանական բաժանմունք։ Մոտավորապես այսպիսին են խախտումները, մենք շարունակում ենք ստանալ անընդհատ տարաբնույթ թեմաներով ահազանգեր, հնչեցնում ենք դրանք ասուլիսների և մնացած այլ միջոցներով, ուզում եմ փաստել, որ իրոք խայտառակ և տարաբնույթ խախտումներ են տեղի ունենում, սրանք բոլորը արձանագրվում են, տրամադրվում են դիտորդներին, մենք արդեն եռալեզու ենք տարածում մեր հայտարարությունները, որպեսզի միջազգային դիտորդներն էլ տեղյակ լինեն, և աչալրջորեն հետևում ենք, փորձում ենք նախ կանխարգելել, բայց չստացվելու դեպքում վստահեցնում ենք, որ իրավական գործընթացները նախաձեռնվելու են, հանցագործում գործած մարդիկ գտնվելու են համապատասխան քրեակատարողական հիմնարկներում։
խնդրեի նաև երեկվա ձերբակալներից մեկի վերաբերյալ խոսել, ձեր թեկնածուներից մեկը երեկվանից կարծեմ թե ձերբակալված է Գոր Սթրակյանի մասին։ Ես արդեն նշեցի, որ Գոր Սթրակյանին հիշեցնեմ, որ ձերբակալեն ակնհայտ ապօրինի, այսինքն պատգամավորի թեկնածուին իրավունքներն առանց կենտրոնական ընտրական հանձնաժողովի թույլտվության ձերբակալել միայն Եվ նա բռնվել է հանցագործության կատարման պահին կամ անմիջապես դրանից հետո Գոր Սթրակյանի պարագայում մենք ունեցել ենք մի քանի ժամ խոզարկություն բնակարանում ավտոմեքենայում գրասենյակում պարոն Սթրակյանի եւ ոչ մի բան չհայտնաբերելու պարագայում այդ մի քանի ժամվա արդյունքում նա ձերբակալվել է որը հստակ իմ նշած պահանջից արդեն դուրս է գտնվում եւ շարունակվել են հենց ձգձգումները այս մասով այսինքն օրինակ Հայտնի է, որ հատուկ քնչական ծառայությունն է այսպիսի գործերը քննում եւ հատուկ քնչական ծառայության արդեն դատական նիստերը ՀԿՑ-ի կողմից վարվող գործերի դատական նիստերը Երևանում են տեղի ունենում։ Բայց գործերը ստանալու առումով մենք Գոր Սթրակյանի մասով ունեցանք դեպք, երբ փաստաբանն ասացին Արի Հասի Եղեգնազոր, որպեսզի տրամադրենք որոշումը ձերբակալման մասին։ Դրանից հետո, ինչպես նշեցի, հենց նույն այդ ձերբակալման մասով դատական նիստին չներկայացան քննիչները պատճառաբանելով զբաղվածությունը, սակայն դատանը ժամանակ տվեց, որպեսզի ներկայանան, այսինքն հարգելի չհամարեց դա։ Այսինքն որոշում այս առնչությամբ դեռ չկա բողոքարկման։ Տեսեք, բողոքարկումը կա, բայց դատաքննությունը չի ընթացել, այսինքն այդ ձերբակալման որոշման բողոքարկման դատաքննությունը դեռ չի կայացվել։ Ձեր գնահատմամբ այն խախտումները, որ առկա են, որոնք դուք դիտարկել եք, արձանագրել եք, կարող են ազդել ընտրությունների արդյունքների վրա եւ սա կարող է հիմք դառնալ հետագայում վիճարկելու ընտրությունների արդյունքները։ Տեսեք, արդեն հստակ են, որ ուղղակի ազդեցություն ունենալու պոտենցիալ ունեցող խախտումներ կան։ Եթե մենք քաշքշուկների մասով ինչ-որ կներեք արտահայտությանս համար, բայց իշխանական շուխուր հալմաղալների մասով դեռ պետք է գնահատենք, արդյոք դա ինչ նպատակ ուներ, սպոնտան ուղղակի հիմարություն էր, թե կար որևէ միտում։ Բայց երբ որ մենք խոսում ենք անվավերության համար առիթներ ստեղծելու մասին քվյաթ հերթիկի, նշում ներվնասվածքներ ֆիզիկական եւ այլն, դրանք ուղղակի կարող են մի այնպիսի քանակ անվավերների արդյունք սարքել, հա, պատիվ ունեմ դաշինքի, որ ազդեն քվեարկության արդյունքների վրա։ Զինծառայողների դեպքը ակնհայտ հնարավորություն կա փոխել ընտրական ելքը քվեարկության։ Այսինքն ունենք այո այդպիսի դեպքեր, երբ կապը ուղղակի է արդյունքի հնարավոր փոփոխության եւ ընտրախախտման։ Մնացած դեպքերով պետք է պարզել միտումը, այսինքն քարտեզը, հա, puzzle-ը հավաքել ընդհանուր տալ քննության իրավապահների։ Դուք ասացիք, որ մի քանի թեկնածուներ կան ձեր ցուցակում, ովքեր ձերբակալված են, կխնդրեմ նշեք, քանի թեկնածու է ստացյալ սպայն ձերբակալված։ Տեսեք, ես կոնկրետ թիվ չնշեմ, եթե չեմ սխալվում, մի 3-4 հոգի կան, բայց կոնկրետ թիվ չնշեմ, քանի որ ձերբակալվածների մեջ կան նաև բազմաթիվ ակտիվիստներ, շտաբային աշխատակիցներ եւ ընդհանուր, հա, եթե 3 մենակ ունենք միջև 3-4 հոգի ձերբակալված, որից կոնկրետ 3-ը դեպքում մեկն էր պատգամավոր տեխնացու, դրանից առաջ արդեն ունենք պատգամավոր տեխնացու ձերբակալված տեղեկատվությունը կփորձենք արդեն համակարգված տալ ասուլիսի ընթացքում։ Լավ, եւ 3 հրապարակվեց զայնագրություն, որով իբրև թե Աննա ձեր երրորդ համար հանդիսացող Աննա Մկրտչյանի հայրը ուղղորդում էր աշխատակիցներին եւ հորդորում էր աջակցել դստերը։ Կխնդրեի պարզաբանում այս զայնագրության վերաբերյալ։ Ես զայնագրության մասին, այսինքն լսել եմ հրապարակումներից, անձամբ ձայնագրությունը չեմ լսել, բայց մի բան է ակնհայտ, ես ինչպես հասկանում եմ, հստակ քնչական հետևանքներ չկան այդ ձայնագրության մասով այս պահին, եթե ակնհայտ հանցագործություն այդտեղ լիներ, ես վստահ եմ, ոչ թե մենք իշխանական սիրված սլիվները կլսեինք դրա, այլ քրեական գործի հետևանքները։ Միգուցե ձայնագրությունը ուղղակի քարոզի մասին է խոսքը գնում, միգուցե ձայնագրությունը այնքան էական չէ, որպեսզի համարվի հանցագործություն, միգուցե անգամ այդ մարդը չէ, ես դրա ստուգումը չեմ արել, ես տվյալ պարոնի հետ անձամբ ծանոթ չեմ եւ չեմ կարող հաստատել իր ձայնը թե ոչ։
Այսինքն այդ մասով ինձ թվում է մեկ բաժակ ջրում ուղղակի փոթորիկ են փորձում անել իշխանությունները, եթե լիներ հստակ ինչ-որ հանցակազմ, մենք դրա մասին վստահ եղեք ամբողջ խոսափողներից իշխանական կլսենք։ Եվ արդյունքի մասին, ինչպես է գնահատում նախ մասնակցությունը ընտրողների ակտիվության, ապա նաև դուք ինչ արդյունք եք ակնկալում։ Մասնակցությունը կարծես նորմալ հունի մեջ է գնում, այսինքն ամեն դեպքում շատ քիչ չեն, համատաբար նաև 17 թվականի կարծես փոքր ինչ ավել է ակտիվությունը։ Մենք վստահաբար ակնկալում ենք, որ Հայաստանում տեղի ունենալու փոփոխություն, հնարավորություն է լինելու արժանապատիվ պատիվ ունեցող իշխանությունների ձևավորումը և Հայաստանի Հանրապետության ողնաշարը ուղղել։ Մենք վստահ ենք դրա վրա և եթե լկտիությունը իշխանության չհանգեցնի մասսայաբար ընտրակեղծիքների արդյունքում ընտրական արդյունքների փոփոխմանը, ապա վստահաբար Հայաստանում տեղի ունենալու փոփոխություն և մենք ունենալու ենք նոր կառավարություն։